Mahmut Uzun-ը Լոնդոնում հաստատված քուրդ է, այն եզակիներից, որն ընդունում է ցեղասպանության մեղքը թուրքերին ճիշտ հավասար քրդերն են կիսում։ Վերջին 2 տարում ապրիլի 24-ին Երևանում է եղել։ Ծիծեռնակաբերդի ճանապարհի նրա ուղեկիցը Սարգիս Հացպանյանն էր։ Çok büyük bir dostumu kaybettim, bir kardeşimi kaybettim. Ես մոտ ընկերոջս բարեկամիս կորցրի։ Նա խիզախ խոսում էր ամենածանր հարցերի մասին, վերլուծում ազգերի խնդիրները, հասկանալով եւ հասկացնելով։ Հացպանյանը գիտեր բոլոր Մահմուտ Ուզուններին, կապեր էր հաստատել նրանց հետ Եվրոպայում նահանգներում գործող թուրքական քրդական գազմակերպությունների միջոցով, ցեղասպանության հայկական հարցի մասին իրականություններ ներկայացնում։ Ինքը միշտ համոզում էր, որ մարդիկ անպայման իրենց ուժով, իրենց կապարով ներսուկանք են Հայաստանի և աշխարհի հայերը իրենց հավական դեսնեն Հայաստանի մոտ։ Ալի Էրթեմը Գերմանիայում գործող թուրքական միություն ընդդեմ ցեղասպանության կազմակերպության հիմնադիրն է։ Միավորել է թուրքական ժխտողականությանն ամենաակտիվ ընդդիմացող թուրքերին, քրդերին։ Նրա խոսքով Սարգիս Հացպանյանը Թուրքիան ճանաչում էր բոլոր ներբություններով։ Այս մահը միայն հայերի կորուստը չէր սկում, այլ նաև Թուրքիայի մյուս ժողովուրդները։ Նրա տեղը բաց մնաց, այնպիսի բաց, որն անկարելի է լրացնել։ Ազգալդյանի զինվորի հետ ծանոթանալիս առաջին տեղեկությունը միշտ ծննդավայրի մասին էր, ասում էր Արևմտյան Հայաստանում Սեբաստիայի Ադիաման գյուղում է ծնվել։ Այդպես էր ծանոթացել նաև տարբեր երկրներից Երևան ժամանած իր թուրք և քուրդ ընկերների հետ, ազնիվ հարաբերություններ հաստատել, որն ընկերները կշարունակեն Հայաստանի հետ բարեկամությամբ։ Անի Ավետյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։